Դրոն այն զորավարներից էր, ով ծանրագույն պահին առանց վարանելու հերոսաբար կռվեց, եւ հայ ազգի գոյությունը թելից էր կախված։ Նրա վճռականությունը, քաջությունը եւ հանճարեղ առաջնորդությունը եղան այն ուժը, որը կարողացավ սանձազերծել թշնամու գրոհը մեր հայրենիքի վրա։ Նման քայլերով նա ըստ էության ոչ միայն իր անունը ոսկե տառերով դաջեց մեր ազգի պատմության էջերում, այլև դարձավ անկախության գաղափարի մարմնավորումը եւ անկախության խորհրդանիշներից մեկը։ Սարդարապատը, Բաշապարանը եւ Ղարաքիլիսան ոչ միայն մարտական հաղթանակներ էին, այլև հոգեվոր զարթոնք մի ամբողջ ազգի համար, որն դարեր ի վեր անցել է ամեն տեսակ արաբիրքների միջով։ Այդ հերոսամարտերը ցույց տվեցին, որ նույնիսկ ցեղասպանության աղետից հետո, նույնիսկ կոտորված եւ քայքայված վիճակում հայ ազգը չի պարտվում, չի դավաճանում իր նախնիների զոհաբերություններին, այլ ապացուցում է աշխարհին, որ դեռ ապրելու, պայքարելու եւ հաղթելու ներուժ ունի։ Ցույց տվեցիք աշխարհին, որ հայ ազգը ոչ միայն ստեղծագործող ու մշակութային ազգ է, այլև ռազմաքաղաքական գործոն, ով կարող է ուժով իր անկախությունը կերտել եւ իր սեփական ուժերով երաշխավորել իր անվտանգությունը։